Վեղարներ, ծովագնացության կողմնացույցներ, արտասովոր մետաղադրամներ, քանդակագործության գլուխգործոցներ, կերամիկական աշխատանքներ եւ այլն։ 15-ից 18-րդ դարերի հայոց պատմությունը ներկայացնող այս ցուցանմուշները ներառվել են Հայաստանի պատմության թանգարանի վերաբացված մշտական ցուցադրությունում։ Շեշտադրումը եղել է եւ Հայաստանում, եւ գաղթօջախներում այն կարևոր ջանքերի վրա, որոնք ուղղված էին այդ շրջանում մեր պետականության, ինքնիշխանության վերականգնմանը, որովհետև ամենադժնդակ ժամանակաշրջաններից մեկն էր, երբ Հայաստանը բաժանված էր իրար դեմ մարտնչող կայսրությունների միջև եւ անընդհատ պատերազմական մի թատերաբեմ էր իրենց ենթադրում։ Ցուցադրության մեջ հատուկ ընդգծված է եկեղեցու դերը, որը եւ Հայաստանում, եւ Սփյուռքի հայկական գաղթօջախներում անկախության եւ պետականության վերականգնմանն ուղղված տարբեր միջոցառումներ է անցկացրել, երբեմն նաեւ գաղտնի։ Փորձ է արվել այսպես ներկայացնել այս ժամանակաշրջանի ոգին իր տարբեր կողմերով, հա, եւ տարբեր այսպես խորհրդանշական ձևերով, եւ նաեւ ինչու չէ, նաեւ ստեղծագործական եւ մտավոր եւ հոգեվոր մշակութային զարգացման կոնտեքստը, որտեւ ինչպես տեսնում եք, ունենք այսպես փառահեղ նաեւ գլուխգործոցներ, դրանք փայտի փորագրության, հա, ոսկե կար ասեղնագործության, մետաղագործության, խաչքարագործության մի փառահեղ նմուշներ են, որը հաճախ նաեւ զարմանում ենք, թե ինչպես կարող է այս դժնդակ ժամանակաշրջանում այսպիսի բարձր մշակույթ լինել, եւ դա նաեւ այսպես կոդերի նման փոխանցվում էր հաջորդ սերունդներին։ Ցուցադրությունում շարժապատկերներով ներկայացված են ժամանակի տպագրական մեխանիզմները, առաջին հայալեզու գրքերն ու դրանց ստեղծման պատմությունը։ Ամբողջ ցուցադրության հիմքում բնականաբար մեր պատմության թանգարանի ունեցած հավաքածուն է եւ հավաքածուի հիմքով ենք մենք փորձել բացել ժամանակի ոգին եւ գիտեք այս ժամանակը հայտնի էր իր տարբեր, հա, այսպես նաև փառավոր մշակութային հայ տպագրության այս զարգացմամբ, նոր պարբերական մամուլի զարգացմամբ եւ Սփյուռքում, եւ նաև Հայաստանում, եւ այս առումով շատ կարևոր մի ժամանակաշրջան էր եւ ուրախ ենք, որ նորովի կարող ենք սա ներկայացնել մեր այցելուներին։ Ավելի քան 300 ցուցանմուշի հատուկ լուսավորությամբ եւ ժամանակակից մատուցմամբ այցելուները կարող են ծանոթանալ Հայաստանի պատմության թանգարանի երկրորդ հարկի նորաբաց ցուցասրահում։ Յուրա Վահանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։